Եթերում CBC FM-ի նորությունների թողարկումն է, խոսափողումոտ է Նիգար Ջամալ և Սաբինա Բայրամը։ Ղրղզստանի Հանրապետության նախագահ Սադիր Ջապարովը ապրիլի 24-ին պետական այցով ժամանել է Ադրբեջանի Հանրապետություն։ Պաշտոնական դիմավորման արարողությունից հետո կայացել է Ադրբեջանի և Ղրղզստանի Հանրապետությունների նախագահներ Սադիր Ջապարովի և Իլհամ Ալիևի միջև սահմանափակ կազմով հանդիպումը։ Այնուհետև Սադիր Ջապարովի և Իլհամ Ալիևի մասնակցությամբ անցկացվել է Ադրբեջան-Ղրղզստան միջպետական խորհրդի 2-րդ նիստը։ Քննարկվել են երկու երկրների միջև մի շարք ոլորտներին վերաբերող հարցեր։ Մենք չենք կարող նստել և սպասել, մինչև Ֆրանսիան, Հնդկաստանը և Հունաստանը զինեն Հայաստանին մեր դեմ։ Այս մասին նախագահ Իլհամ Ալիևը ասել է ադահամասարանում կազմակերպված COP29-ը և կանաչ տեսլական Ադրբեջանի համար թեմայով միջազգային ֆորում ունեցած ելույթում։ Ընդգծելով, որ այդ երկրները դառնում են բացահայտորեն, պետության ղեկավարը նշել է. «Դառնում են բացահայտ ցուցադրաբար և նույնիսկ փորձում են այս կերպը մեզ ինչ-որ բան ապացուցել. Մենք չենք կարող պարզապես ձեռքերը ծալած նստել»։ Այդ դիրքորոշումը մենք հստակ փոխանցել ենք Հայաստանի կառավարությանը և այն կողմերին, որոնք այսօր փորձում են հոգածություն ցուցաբերել Հայաստանի նկատմամբ, եթե մեզ համար լուրջ վտանգ տեսնենք, ստիպված կլինենք լուրջ քայլեր ձեռնարկել։ Ադրբեջանի և Հայաստանի միջև առանց միջնորդների բանակցությունները հսկայական քայլ են, այս մասին ասել է Ադրբեջանում Մեծ Բրիտանիայի նախկին դեսպան Ջեյմս Լայլ Շարպը, ով մասնակցել է ադահամասարանում COP29-ը և կանաչ տեսլական Ադրբեջանի համար թեմայով միջազգային ֆորումին։ Նա կողմերի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացը գնահատել է որպես դրական քայլ։ Երկրները միմյանց հետ բանակցում են ուղիղ առանց միջնորդների, սա հսկայական քայլ է։ Ռուս խաղապահներն էլ լքում են Ղարաբաղը, սա նույնպես շատ դրական իրադարձություն է։ Ենք, որ կստեղծվի նաև կողմերի միջև մշտական անմիջական շփման մեխանիզմ։ Շարպը նաև նշել է երկրի աջակցությունը COP29-ին։ COP29-ի անցկացում մեծ հնարավորություններ կստեղծի Ադրբեջանի համար, սա միաժամանակ մեծ պատասխանատվություն է։ Գերմանիան Ադրբեջանին և Հայաստանին կոչ է անում շարունակել աշխատել կայուն և արդար խաղաղության հաստատման ուղղությամբ։ Այս մասին X սոցիալական ցանցում գրել է Ադրբեջանում Գերմանիայի դեսպան Ռալֆ Հորելմանը։ Ադրբեջանի և Հայաստանի սահմանին տեղադրվել է առաջին սահմանային նշանը։ Սա ևս մեկ տեսանելի քայլ է դեպի խաղաղություն։ Մենք կոչ ենք անում երկու կողմերին շարունակել աշխատել կայուն և արդար խաղաղության հաստատման ուղղությամբ», ասվում է հրապարակման մեջ։ Հավաքական արևմուտքի երկրները Ռուսաստանին ռազմավարական պարտություն հասցնելու փորձում ձգտում են ապակայունացնել իրավիճակը Հարավային Կովկասում։ Դասի փոխանցմամբ տեղեկություն նշված է Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության հաղորդագրության մեջ, Հարավային Կովկասում ռուսական շահերի առաջխաղացման մասին նախարարության կոլեգիայի նիստի արդյունքներով։ Նիստը տեղի ունեցել Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովի նախագահությամբ։ Շեշտվել է, որ Ռուսաստանին ռազմավարական պարտություն հասցնելու համար հավաքական արևմուտքը Ուկրաինայից հետո ձգտում է ապակայունացնել իրավիճակը հետ խորհրդային տարածքի այլ մասերումներ արյալ Հարավային Կովկասը, խաթարել դաշնակցային և գործընկերային հարաբերությունները, որոնք կապում են Ռուսաստանը տարածաշրջանի երկրների հետ, ոչնչացնել հավաքական անվտանգության և տնտեսական գործընկերության գործող մեխանիզմները, հայտարել է արտգործնախարարությունը։ Կարծում եմ, որ Ադրբեջանի և Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացը շարունակվում է դրական ուղղությամբ։ Այս մասին լրագրողների հետ զրույցում հայտարել է Ադրբեջանի ԱՄՆ-ի նախկին դեսպան Մեթյու Բրայսան, ադահամասարանում COP29-ը և կանաչ տեսլական Ադրբեջանի համար միջազգային ֆորումին մասնակցության շրջանակներում։ Նա նաև մեկնաբանել է ռուս խաղապահների դուրսբերումը Ղարաբաղից։ «Հայերը ցանկանում էին, որ ռուս խաղապահները մշտապես մնան այնտեղ, քանի որ կարծում էին, որ Ռուսաստանը կպաշտպանի նրանց շահերը»։ Բայց Երակոմ համաձայնագրի համաձայն նրանց գործնեությունը սահմանափակ է, հիմա նրանք լքում են Ղարաբաղը։ Դուք լսեցիք CBC FM-ի լուրերի թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում և Աբշերոնի թերակղզում սպասվում է փոփոխական անբավարարություն, հիմնականում առանցքումների եղանակ։ Քամին հարավարևմտյան, օդի ջերմաստիճանը հիշերը կգազմի 14-17, ցերեկը 24-29 աստիճան տաքություն։ Ադրբեջանի մարզերում կդդվի հիմնականում առանցքումների եղանակ։ Սակայն ցերեկը որոշ լեռնային շրջաններում հնարավոր է կարճատև անձրև։ Օդի ջերմաստիճանը հիշերը կգազմի 13-17, ցերեկը 25-30 աստիճան տաքություն։
Լեռնային շրջաններում գիշերը 5-10 աստիճան, ցերեկը 13-18 աստիճան տաքություն։ Շուշայում, Խոջալիում, Խոջավենդում, Խանքենդիում սպասվում է 17-22, Աղդամում, Ֆիզուլիում 20-25, Ջաբրայելում, Զանգիլանում, Կուբատլիում 18-23, Լաչինում եւ Քելբեջարում 15-20 աստիճան տաքություն։ Արդյոք 2 ու 7 FM